լսել եք, որ ասվեց. Սիրիր քո դրացուն, իև ատիր քո թշնամուն, բայց ես ձեզ ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի քարեք ձեզ ատողներին և աղոթեցեք նրանց համար, ովքեր վատ են վարվում ձեզ հետ և հալածում, որպեսզի ձեր երկնավոր հոր որդիները լինեք, որովհետև նա իր անձրևը ծակեցնում է և չարերի, և բարիների վրա, և անձրև է ուղարկում թե արդարների, և թե մեղավորների վրա, քանի որ եթե միայն ձեզ սիրողներին սիրեք, ինչ վարձ կունենաք, չէ որ մաքսավորներն էլ են նույնն անում։